Երգչուհի Գայա Արզումանյանը բավականին ակտիվ է Instagram-ին հարթակում, նա մշտապես ներկայանում է այնպիսի տեսքով, որից հետո մեծ աղմուկ է բարձրանում հանրության կողմից։ Իր համարձակերպարի վերաբերյալ Գայան բազմիցս է խոսել, նշելով, որ իրականում դա կերպար է, որ կյանքում ինքնայլ է։ Գայանը նաև բազմիցս ասել է, որ ավանդական ընտանիքում է մեծացել և ստացել է խիստ դաստիարակություն։ Նա հաճախ է խոսում ընտանիքի մասին, սակայն հազվադեպ է հրապարակումներ անում նրանց հետ կապված։ Այսօր նա Instagram-ին հարթակում story հրապարակել, որտեղ երևում են Գայայի ծնողները։ Ավելենք նաև, որ երկար ժամանակ համացանցում քննարկվում էր նաև Գայայի կուսության թեման, քանի որ գրեթե միշտ իսամերկ հանդես եկող երգչուհին պնդում է, որ կույս է։ Վերջերս էլ հարցազրույցներից մեկում նշել է, որ ունի երազանք Շուշիում երեխա ունենալ։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։